Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Սիմը պահանջում է Նիկոլ Փաշինյանի ապօրինի վարչակազմի հեռացումը։ Բացի զրկանքներից այս անկախությունը ժողովրդին ոչինչ չի տվել։ Արմեն Աշոտյանը սենսացիոն բացահայտումներ արել ասուլիսի ժամանակ։ COVID-19-ի դեմ պատվաստելը նույնքան վտանգավոր է, որքան չպատվաստվելը։ Օտարամոլությունից վեր գաբարամտություն չկա։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Սիմ կուսակցությունը հայտարարում է, որ Հայաստանի ներկայիս վարչախումբը զավթել է իշխանությունը գունավոր հեղաշրջման արդյունքում, այնուհետև յուրացրել այն, նպատակ ունենալով իրականացնել սորոսական հակահայ արժեհամակարգի ներդրումը և յուրաքանչյուր հային խորտ բարքերի արմատավորումը Հայաստանում։ Ուստի, ներկայիս վարչախումբը պետք է հեռացվի իշխանությունից և պետք է վերականգնվի Հայաստանում տապալված սահմանադրական կարգը։ Երկրորդ, որպես արդյունավետ տարբերակներից մեկը, երկրում սահմանադրական կարգը վերականգնելու համար պետք է վերականգնել իշխանության միակ օրինական մարմինը՝ 6-րդ գումարման ազգային ժողովը, որը անբավարար կճանաչի 7-րդ գումարման ապօրինի ազգային ժողովի բոլոր ընդունած որոշումները, կընտրի ազգային համաձայնության ժամանակավոր կառավարություն, 6 ամիսների ընթացքում կնշանակվի 7-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունները, կվերականգնվի սահմանադրական դատարանի ոտնահարված իրավունքները, վերահուշալ նպատակով սահմանադրական իրավունք միությունը դիմում է 6-րդ գումարման ազգային ժողովում ներկայացված բոլոր կուսակցություններին, օրինական օրենսդիր մարմնի աշխատանքները վերականգնելու համար ձևավորել միասնական խորհուրդ։ Սիմ կուսակցության հայտարարությունն ամբողջությամբ կարդացեք իրավունք.com կայքեջում, ինչպես նաև վաղվա իրավունք թերթի տպագիր համարում։ Երկրորդ կետ։ Երկրում սահմանադրական կարգը վերականգնելու համար պետք է վերականգնել իշխանության միակ օրինական մարմինը 6-րդ գումարման ազգային ժողովը։ Իհարկե մենք այլ տարբերակների նույնպես պատրաստ ենք քննարկել։ Ազգային ժողովը, 6-րդ գումարման վերականգնված ազգային ժողովը պետք է անվավեր կճանաչի 7-րդ գումարման ապօրինի ազգային ժողովի բոլոր ընդունած որոշումները, բոլոր, ինչ որ սրանք ընդունել են 2.5 տարվա մեջ, մենք պետք է բոլորը չեղյալ հայտարարենք։ Եթե մեջը կարող է 0.5% խելքը գլխի մի վեր, խելքին մոտ մի բան լինի, 0.5%-ը հետո մենք ընդունենք։ Ինչ որ սրանք ընդունել են, պետք է զրոյական պետք է ջնջվի։ Ազգային ժողովը կընտրի ազգային համաձայնության ժամանակավոր կառավարություն։ 6 ամիսների ընթացքում ժամանակավոր կառավարությունը և ազգային ժողովը կնշանակեն 7-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունները։ Կվերականգնվի սահմանադրական դատարանի ոտնահարված իրավունքները։ Վերահուշալ նպատակով Սիմը դիմում է 6-րդ գումարման ազգային ժողովում ներկայացված բոլոր կուսակցություններին, օրինական օրենսդիր մարմնի աշխատանքները վերականգնելու համար ձևավորել միասնական խորհուրդ։ Երրորդ կետը։ Սիմ կուսակցությունը իր համերաշխությունն է հայտնում բոլոր այն ազգային պահպանողական գաղափարախոսության հիման վրա գործող շարժումներին, կուսակցություններին, կազմակերպություններին, որոնք պայքար են մեղում Հայաստանում իշխանությունը զավթած և հյուրասրած խմբակին իշխանությունից հեռացնելու և երկրում սահմանադրական կարգը վերականգնելու համար։ Սիմ կուսակցությունը պատրաստական է համագործակցել նման բոլոր ուժերի հետ։ Հայաստանի անկախության 29-րդ տարեդարձի և թուրքական օկուպացիայի 100-րդ տարելիցի կապակցությամբ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Հայաստանի Հանրապետության կոմունիստական կուսակցության Կենտկոմի առաջին քարտուղարի պաշտոնակատար Երջանին Ղազարյանի հետ։ Հարցազրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Վիրավիճակ, երբ նա կրկնվում է, արդեն որպես ֆարսի ձևով, բայց մենք հետևություններ դեռևս չենք կատարում և հիմա էլ չենք կատարել, քանի որ ժամանակ առ ժամանակ նույն էլ արևմտյան նույն ֆոնդերի, նույն արևմտյան տերությունների դրդվելով միջև այսօր էլ շարունակում է, որ հակառուսական տրամադրությունները Հայաստանում, որ պետք է ռուսական 100-երկրորդ ռազմաբազան հանվի եւ այլ եւ այլ, բայց այդ ամենը, այդ ասողները, բարբաջողները, վայրահաչողները մոռանում են, որ
հուլիսյան դեպքերում էլի արդեն Թուրքիան ամենաակտիվ միջամտողը Թուրքիան էր, որ պաշտպանում էր նաև Ադրբեջանին, եւ երբ ռուսական ռազմաբազայից ինքնաթիռները ուղաթիռները բարձրացան վերև, ամեն ինչ ավարտվեց։ Դա նույնպես ցուցանիշը, որ քանի Հայաստանում գտնվում են ռուսական զորքերը, կա Ռուսաստանը, Ադրբեջանը Ամերիկայի եւ Արեմուտքի ընդհանուր նրանց դրդմամբ եւ Թուրքիայի, որը հավակնում այս տարածաշրջանում իր պան թուրքիստական ծրագրերը իրականացնելու խանգարողը, հանգամանքը դա միայն Ռուսաստանն է, մենք կհասկանանք, եթե Ռուսաստանը կա, նրանց ծրագրերը չի հաջողվելու, չի իրականանա, եթե Ռուսաստանը չեղա, մեր համար կլինի շատ ավելի վատ, Հայաստան գոյություն չունի, եւ Հայաստանն էլ այսօրվա պայմաններում ինքնիշխան իշխանությունը, պետությունը համարվում, քանի որ նա ունի մեջքին կանգնած Ռուսաստանի նման հզոր պետություն, ռազմավարական գործընկեր եւ դաշնակից գործընկեր։ Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն այսօր մամուլի ասուլիսով է հանդես եկել, որի ժամանակ անդրադարձել է ինչպես ներքին, այնպես էլ արտաքին քաղաքականության, անելով ուշագրավ բացահայտումներ։ Ասուլիսի մանրամասները դիտեք տեսանյութում։ Կարթացի ամբողջության ու ավել բան սպասել Սպիտալսկից հնարավոր չէր։ Այսօրվա դրությամբ դա ԵՄ-ի վատագույն դեսպան, նա ԵՄ-ի վատագույն դեսպան էր Հայաստանում։ Թերապես ուզում եմ հասկանալ, նա ԵՄ-ի դեսպան էր Հայաստանում, թե ինչ որ այս օրգանակների։ Գիրքը մանիպուլացիոն էր բազմաթիվ երեսպաշտ դրսևորումներով, օրինակ բան Սպիտալսկին չգիտես ինչու իր մեմուարների մեջ չի գրել իր հիշողությունները Նիկոլ Փաշինյանի առաջի այցի Բրյուսել, այն որ Ժան-Կլոդ Յունկերի հետ այդ ապուշխոսակցությունը Նիկոլ ունեցավ, որ օլիգարխի ջերմերը կթափեն 10 միլիոնով ստանան։ Ինչու Սպիտալսկին չի նկարագրել, որ այդ հանդիպումից հետո օրինակ հանդիպել է մի շարք լրատվամիջոցների հետ Հայաստանում, որ բաց տեքստով դժգոհել է Նիկոլից, ինչու չի նկարագրել դա։ Մեկ ինչու չի նկարագրել այն փաստը, որ Բրյուսելից և Տուսկը և Յունկերը Սերժ Սարգսյանին վարչապետ ընտրվելու կապակցությամբ շնորհավորել են պաշտոնապես, իսկ ինքը երկու օր պահում էր այդ շնորհավորանքը։ Երկու օր ուշացումով տվեց որպես դեսպան։ Իսկ ինչու չի գրում այն մասին, որ իր դեսպան եղած ժամանակ Բրյուսելի պաշտոնյաներին տրամադրում էր որպես պաշտոնական տեղեկանքներ Հայաստանի Սովետի վերասիների կողմից տված գնահատականներն ու տեղեկանքները։ Վերջերս դեռ հստակ հայտնվել է մի այդպիսի փաստաթուղթ, ու ես հայտարարում եմ, ԵՄ-ի նախկին դեսպանը Հայաստանում Եվրոպական բարձրաշրջան պաշտոնյաներին տրամադրում է որպես վերլուծական տեսակետ տեղեկանք Սորոս, իրական Սորոսի, այստեղի Սորոսի գրասենյակի գրած վերլուծականները Հայաստանի մասին։ Ինքը ում դեսպանն էր, ինչ կապ ուներ, ինչ որ մի NGO-ի գնահատականը Եվրոպական քաղաքականության վրա ազդելու հետ, ինչ էր, ում լոբիստ էր պարոն Սպիտալսկին Բրյուսելում և այստեղ Երևանում։ Այդ փաստաթուղթը կհրապարակեմ շուտով։ Որքանով են անվտանգ փորձարկման փուլում գտնվող պատվաստանյութերը, երբ եւ ինչպես է ապացուցվելու նրանց արդյունավետությունը, ընտրել ամերիկյան թե ռդոյն փորձարկման շրջանացնող պատվաստանյութը, որի հետ կապված Ռուսաստանի Դաշնության առողջապահության նախարար Մուրաշկոն ավելի վաղ հայտնել էր, որ կլինիկական փորձարկումների արդյունքում ռուսական պատվաստանյութն ապացուցել է իր անվտանգությունն ու արդյունավետությունը։ Այս հարցերի պատասխանը Իրավունք TV-ի տաղավարում փորձել ենք ստանալ Մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ կենսաբանական անվտանգության միջազգային փորձագետ համաճարակապան Գրիգոր Գրիգոր Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի տպագիր համարում։ Գիտեք, սա բավականին քնդրահարույց հարց է, որովհետև այսօր աշխարհը կիսվել է, աշխարհում բնակչության, աշխարհի բնակչության և նաև մասնագետները կիսվել են երկու հիմնական խմբի, մի խումբը կտրականապես դեմ է պատվաստումներին, մյուսը շատ ագրեսիվ փորձում է առաջ տանել այդ թեզը։ Ես կասեմ, կա նաև մեկ խումբ, որին ես ինձ եմ դասում, իհարկե, որը գտնում է, որ պատվաստանյութերը անհրաժեշտ են որպես գործիք վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի գործում, բայց նաև պետք է որոշակի, այսպես ասեմ, վերապահումով մոտենալ բոլոր այն քարոզներին, որոնք այսօր իրականացնում են
բժշկական կրթություն ունեցող որոշ խմբեր, նաև դեղագործական ընկերություններ, որովհետև ինչպես մեր կոալիցիան բազմից է շեշտել, ինչպես ես բազմիցս իմ հանրային ելույթներում շեշտել եմ, պատվաստանյութը դա թերևս մեր գիտության, համաշխարհային գիտության կողմից ամենաարդյունավետ գործիքներից մեկն է, եթե ոչ ամենաարդյունավետ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարում, բայց հայտնվելով չար ձեռքերում, սև ձեռքերում պատվաստանյութը կարող է ցեղասպանության գործիք ծառայել, և ես հետևողական պաշտպանում եմ այդ թեզը, որ ցանկացած պատվաստանյութ կարող է, ну, այսպես ասենք, դեղը կարող է բուժել և կարող է լինել թույն, ամեն ինչ կախված է դրա քանակից, կա այդպիսի արտահայտություն, նույնը պատվաստանյութը, եթե պատվաստանյութերը հայտնվում են հանցագործ ձեռքերում, սև հոգով մարդկանց ձեռքերում, այդ պատվաստանյութերը կարող են ազգեր վերացնել, գեք չմոռանանք, որ նույն հնդկաց Ամերիկայի հնդկացիներին վերացնում էին հիվանդությունների հիվանդություններով տարբեր, այսինքն երբ որ գաղութացնում էին այդ երկիրը, անգլիացիները նրանց իբրև թե օգնություն վարակված վրաններ էին տվել, որ նրանք իբրև թե օգնում են, հա, և վարակեցին բոլորին, միլիոնավոր մահեր եղան, և դրա համար ես նորից պետք է ասեմ, որ պատվաստանյութերը կարող են նաև ծառայել որպես կենսաբանական զենք տարբեր նպատակներով, անպայման չէ մարդկանց ֆիզիկապես վերացնել, նրանց կարող են ստերջացնել, նրանց կարող են թուլացնել, ի վերջո նրանց կարող են ստրկացնել այդ պատվաստանյութերով։ Հայ գրականության առարկայի նոր չափորոշիչների մասին իրավունքը զրուցել է բան ազգագրական երգի պարի համույթի պարուհի գրող Սրբուհի Խաչատրյանի հետ, ով մասնավորապես նշել է. Մի բան կարող եմ ասել, օտարամոլությունից վեր գավառամտություն չկա։ Ինչ վերաբերում է գրականության չափորոշիչներին, ապա դեռևս երևի թե վաղ է կոնկրետ ինչ-որ բան ասել, քանի որ նշվեց, որ այն դեռևս ձևագրության փուլում է գտնվում։ Չափորոշիչներում ներառված հեղինակների շատ էին անձամբ եմ ճանաչում, ոմանք հիացրել են իրենց ստեղծագործ մտքով, ոմանք էլ հիասթափեցրել խիստ առօրյական մտածողությամբ։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա համարում։